Անաստասիա Նիզամուդդինովա, 3 Քսենիա Խայրուլինա, հիմա գրում է Ղազախստանի հավաքականը հեռվից հարված եւ գնդակը հայտնվեց դարպասում։ Մենք մեր պահը չօգտագործեցինք։ Ղազախստանի հավաքականը օգտագործեց իր շանսը եւ ցատկեց Գևորգյանը, բայց փոխանցում տուգանային հրապարակ, կրկին խառը իրավիճակ է մեր տուգանային հրապարակում եւ 2-0 մեծացնում է առավելությունը կանանց Ղազախստանի հավաքականը։ Եվ Ամինա Բիբոսինովան դուբլ ձևակերպեց։ Այստեղ Աննա Դալլաքյանը փորձեց հեռացնել, բայց արդյունքում ճիշտ փոխանցում կատարեց մրցակցի խաղացողին։ Սուլեց մրցավարը Նարինե Դավթյանը, հարվածում է Նարինե Դավթյանը եւ գոլ։ Կրճատում է հաշվի տարբերությունը կանանց Հայաստանի հավաքականի կիսապաշտպանը։ Զգույշ էին պաշտպանվում, քիչ էին վտանգավոր պահերը, բայց երկրորդ խաղակեսում արդեն 3 գոլ։ Եվ որքան լավն էր այս հարվածը, հպվեց գնդակին Նազիմ Իսմայլովան։ Արա Կազանչյան։ Վերոնիկա Ասատրյան, մտավ տուգանային հրապարակ, Վերոնիկա Ասատրյանը վտանգավոր է, հարված եւ գոլ! Նարինե Դավթյանը դուբլ է ձևակերպում։ Կանանց Հայաստանի հավաքականը հավասարեցնում է խաղի հաշիվը։ Նազիմ Իսմայլովան շատ կոպիտ սխալ թույլ տվեց։ Մոտակայքում էր Նարինե Դավթյանը, ավելացրեց եւ խփեց այս խաղում իր երկրորդ գոլը։ Այս խաղում Հայաստանի հավաքականի երկրորդ գոլը։ Ադամյանի գլխավորած հավաքականը այստեղ կարող էր գրավել սեփական դարպասը Դեմիդովան, բայց այնքան ուժեղ չէր հպվել գնդակին, որ Իսմայլովան չկարողանար որսալ գնդակը։ Ամեն դեպքում բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Յուլիա Մյասնիկովան չհասավ գնդակին, բայց հասավ Այգերիմ Այտիմովան ու գրավեց Սոֆինե Գևորգյանի պաշտպանած դարպասը։ Վարդանյանը, Հարությունյանը բաց թողեցին նրան։